Սացնելն է եւ ուզում եմ ասել այս օրերին պետք է հասկանալ որ այս հեղաշրջման պլանն էր ուներ հստակ մեկ նպատակ մեզ բոլորիս ապա կողմնորոշելու շեղելու եւ որպեսզի մենք ենթարկվենք իրենց անհեթեթ օրակարգին եւ չշարունակենք մեր համախումբ պայքարը ամբողջ աշխարհով մեկ մեր միջազգային հեղինակություն ունեցող կառույցների անձանց պաշտպանության համար այսօր աշխարհի բոլոր անկյունում գտնվող յուրաքանչյուր հայի առաջնային պարտքն է խոսել մեր գերիների պատանդների այսօր ցավով եմ ասում նաև Երևանի մեկուսարանում ոչ միայն Բաքվի բանտերում գտնվող այո մեր պատանդների ու գերիների ազատագրման համար, որովհետև նրանք այդ մարդիկ երբեք չեն խախտել Հայաստանի Հանրապետության օրենքները։ Եվ պարզապես ուզում եմ ասել մի բան հիշեցնել, որ գիտեք ԱԱՑ նախորդ այդ տնօրենի Աբազյանի ես կարծում եմ պաշտոնանկությունը շատերը տարբեր գրեցին պատահական չէր։ Այս ծրագիրը իր բոլոր զարգացումներով նաև այս հեղաշրջման պլանով ծիծաղելի մարդկանց տնից ոչինչ չեն գտել, եկեք ամեն դեպքում այո գնահատենք, որ գոնե մարդիկ կան պետական իշխանության մեջ, որոնք իրենց թույլ չեն տալիս մտնել այդպիսի հակահայ Տիկին Դիլբարյան, բա որ պարզվի սրանք վերջին մարդիկ էին իշխանության Տիկին Դիլբարյան, իսկ եթե պարզվի սրանք վերջին մարդիկ էին այս իշխանության, որ հուսով եմ, որ դուք լավատեսեք միշտ ասում եք եւ այստեղ մի հատ շատ կարեւոր բան ասեցիք Տիկին Դիլբարյան, շատ կարեւոր բան ասեցիք, որ սա իրականում Հայաստանի դեմ է, Հայաստանը պաշտպանելու եւ նաեւ ինչ ասեցիք, եւ ասեցիք նաեւ իշխանությունը պաշտպանելու, ես ճիշտ ասած նախորդ զրույցի ժամանակ ասեցի դուք ոնց ինչքան պիտի դուք պատմությունը չիմանաք, չէ, դուք ինչքան պիտի անցյալը չիմանաք, Նիկոլ, որ դուք չեք հասկանում, որ նրանք ովքեր որ ինչ որ կոմպրոմիսի են գնացել թուրքերի հետ, ինչ որ համաձայնության են եկել, ինչ որ բան են պայմանավորվել, ինչ է եղել իրենց հետ, ինչ են արել թուրքերը իրենց հետ, այսինքն այսօրվա մեր պայքարը նաև այս իշխանության համար է։ Ընդհանրապես Հայաստան լինել Հայաստանի պետության համար է, որովհետև որևէ մեկի թուրքերը չեն խնայելու, որևէ մեկին չի լինելու այդպիսի բան։ Այսօր իրենք վերջնական գերխնդիրն է մեր հայ առաքելական եկեղեցին տապալել, վեհապար հորը տապալել, վերջ չկա դիմադրության։ Թույլ չտանք այս նաև իրենց հարցերն են լուծելու, իրավական եւ քարոզչական պատերազմում որ մարդկանց ուղեղները լվացվեն։ Մենք հստակ պետք է ասենք, այսօր պայքար է գնում հայոց պետականության, անկախության եւ ինքնիշխանության կողմնակիցների դեմ։ Այն մարդիկ, ովքեր ազատազրկվում են եւ պետք է ազատագրվեն, դրա համար է ուզում այդ բառը ասել։ Նրանք պայքարում են Հայաստանի Հանրապետության։ Թող ոչ ոք չգա եւ չասի, չգիտեմ, ռսի ստրուկներ, արևմուտքի ստրուկներ, չգիտեմ, ինչ տխմարություններ, ոչ, ձերբակալվում, ազատազրկվում, կալանավորվում են նրանք, ովքեր պայքարում են հանուն Հայաստանի Հանրապետության։ Ձեր ուղեղները լվացրել են հանրապետություն լինելու է մեր եկեղեցին, որպես միջազգայինորեն ճանաչված։ Ինչու են այդպիսի գեղ եւ նողկալի արտահայտություններ անում, որպեսզի փորձեն մեր եկեղեցին արժեզրկել։ Դրա միջազգային Սա վեհապար հոր դեմ չի էս պայքարը, սա մեր դեմ է, մեր դեմ է ուղղված։ Դա մեր պատմության ու հայկականության դեմ է ուղղված, որովհետեւ հայ այդպես ստացվեց ճակատագրով։ Հայ առաքելական եկեղեցի եւ հայոց պետականություն դա միասնություն է։ Երբ այդ միասնությունը իջիկ է դարձել, մենք ձախողվել ու ջարդվել ենք։ Մենք չպետք է դա թույլ տանք։ Եվ հիմա ամենակարևորը նաև ազգային դրամագլխի, հենց հատուկ նաև այդ կապիտալ բառը չօգտագործենք, ասենք ազգային դրամագլխի համախմբումն է։ Տեսեք ինչ արեց Իլհամ Ալիևը, խավիարային դիվանագիտությամբ, գազային այդ ամբողջ փողերով իրենք գնացին եւ սկսեցին հող գնել։ Նրանք մի անգամից մի մարդ մի շատ դաժան բան ասաց դրսի սփյուռքահայերից էր, ասաց ավաղ հայերը փող են սիրում, իսկ ադրբեջանցիները փող են սիրում, որ հող գնեն։
Նրանք սկսեցին գնել այդ հողը վաճառողներին։ Մեր հիմա գերխնդիրն է համախմբել դաշտ տալ Հայաստանի ազգային դրամագլխի ներկայացուցիչներին։ Դե դրամար տարավ էլի, դրամար պատահական Սամվել Կարապետյանի ոչ դրանց առաջ էլ Արցախյան այդ պատերազմի եւ շրջափակման ժամանակ Ռուբեն Վարդանյանը, որ հենց այդ ժամանակ հասկացավ, որ եթե դու աշխարհի որևէ մի անկյունում կարողացել ես քո տաղանդի, քո շնորհի միջոցով ձեռք բերել գումարներ, դու այդ գումարները պետք է ծառայեցնես հանուն քո հայրենիքի։ Եվ կոչս նաև հայրենի պետության, եւ կոչս իրենց ընտանիքի բարեկամներին, հատկապես ընտանիքի անդամներին, չէ, իրենք դուք պիտի հպարտ լինեք, որ այս մարդիկ միլիարդերներ են, որ այս մարդիկ այսպիսի հնարավորություններ ունեն եւ ոչ թե Հայաստանում են ստեղծել, այս մարդիկ բերել են, ներդրել են Հայաստանում, Արցախում, այո, այդ ձեր բոմժերն են փողոցային, որ թալանել են, հիմա էլ դարձել են միլիոնատեր են, միլիարդերներ։ Պետք է համախմբի։ Ռուբեն Վարդանյանի եւ Սամվել Կարապետյանի օրինակը պետք է դառնա գերիշխող։ Եվ այս ճանապարհով մենք կկարողանանք եւ ամոթ մնացած մյուսների համար ամոթ մյուսներին եւ ճիշտ են անելու։ Եթե դու գործարար ես եւ լռում ես, երբ քո հայրենիքը վտանգված է, այո, ապա դու տխրահռչակ ու ողորմելի վախճան ես ունենալու։ Եվ նույնն է, արդարությունը հաղթում է, մեր գերիները վերադառնալու են Բաքվից հաղթանակած։ Չէ, բայց դա պիտի լինի պայքարով, դա պիտի լինի չհանձնվելով, ամենօրյա պայքարով, միջազգային ասպարեզում եւ ամենակարևորը Հայաստանում։ Մենք Հայաստանի ամենաթեկուս հեռավոր, ինչ է Հայաստանը, մի բուռ է։ Մենք հեռավոր գյուղում ապրողին էլ պետք է բացատրենք ու ասենք, որ այո, այդ մարդիկ մեծ գումարներ են աշխատել դրսում եւ բերել են այդ գումարները Հայաստան։ Դու պետք է հպարտ լինես, որ մենք ազգային դրամագլուխ ունենք ու պետք է պայքարես այդ մարդկանց համար ամեն օր քո աշխատանքով, քո սահմանադրությունը հարգելով։ Իսկ այն մարդկանց, ովքեր խախտում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ամեն օր եւ օրենքները, ովքեր ոտնահարում են ժողովրդավարությունը, ես համոզված եմ, որ ճիշտ էր այն տեղեկատվությունը, որ դուք եք տպագրել եւ որ եվրոպական եւ ամերիկյան շատ կառույցներ այսպես հանդիմանել են եւ ապշած են, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Նախաքննության գաղտնիություն չկա, Civic AM-ը եւ չգիտեմ վարչապետը հրապարակում, հետո վերցնում են դրա վրա քննչական կոմիտեն է։ Հիշեք Աբազյանի օրինակը, ինքը կարողացավ իր մեջ ուժ գտնել այդքանից չգնալ այդ ստորությունների տակ ստորագրել եւ վերցնել իր վրա իրավախախտումներ, այդպիսի սոսկալի իրավախախտումներ։ Միայն վերջինը չլինի իրենք նախաքննության գաղտնիքը մարդկանց անմեղության կանխավարկածը, իմացեք, նա ով խախտում է օրենքները մեկ անգամ, նա կշարունակի դրանք խախտել։ Դուք սահմանադրական ճանապարհով հասնենք Հայաստանում ձևավորելու իսկական ինքնիշխան անկախ պետականություն, որը եւ մեր ղեկավարները պիտի լինեն բոլոր հայերի վարչապետները։ Ես երազում եմ եւ հավատում եմ, որ կգա այդ օրը, որ մենք կունենանք վարչապետ, որ աշխարհի բոլոր ծագերում գտնվող ես բոլորի վարչապետը։ Ես Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, երբ որ գիտեին, որ իրենց արդեն տանելու են այդ օրերին խոսում է իրենց հետ գիտեն որ արդեն տանելու են Բաքու, գիտեն որ դատավարություն, Բաքվի բան, ես խոսում եմ, ես գիտեմ որ իրենք շատ կարևոր բան իրենց մեջ հաղթահարել են, իրենք արդեն այդ որոշումը կայացրել են, որ միջև վերջին հայը պիտի մնան այստեղ եւ իրենք գիտեին իրենց հետ ինչ է տեղի ունենալու, այդ ամենով հանդերձ իրենք որոշել էին եւ մնում էին եւ մնացին միջև վերջին հայը։ Ես այս խոսքը սուղում եմ իրենց ընտանիքի անդամներին եւ Բակո Սահակյանի, Արկադի Ղուկասյանի, այդ գեներալների Ռուբեն Վարդանյանի, հիմա արդեն Սամվել Կարապետյանի ընտանիքի մեծ ողբերգություն է, սարսափելի բան է տեղի ունենում, բայց դուք հպարտ եղեք, որ ձեր հայրերը մեծ բացառիկ հայեր են, որ ես գոնե գլուխս որ դնում եմ բարձին, ես ասում եմ մենք ունենք այսպիսի հայեր, որ մենք կա դեռ հույս, որ կան այսպիսի մարդիկ, որ կանգնում են, չեն նայում ինչ են կորցնելու, չեն նայում իրենց ինչ նկուղներ են տանելու, ինչ են իրենցից վերցնելու, ինչի միջով, այո,
Որոշումը կայացրել է Սամվել Կարապետյանը, Ռուբեն Վարդանյանը որոշումը կայացրել է, Բակո Սահակյանը որոշումը կայացրել է, Արկադի Ղուկասյանը որոշում է կայացրել, գեներալները որոշում են կայացրել, հայ առաքելական եկեղեցու սպասավորները վեհապարով հանդերձ, եկեղեցականներով հանդերձ ճիշտ նկատեց Տիկին Դիլբարյանը, իրենք հույս ունեին, որ Պոլսո առաջնորդը ինքն էլ անգամ որոշումը կայացրել, իրենք կանգնում են հայ առաքելական եկեղեցու կողքը, կանգնում են Հայաստանի կողքը։ Մերն է, այլևս մենք պիտի քայլ անենք։ Սիրելի քաղաքացիներ, սիրելի հայրենակիցներ, ամեն մեկս պիտի հասկանանք, մեզանից է կախված, որովհետև մեր Աստծո տունն են քանդում, այսինքն մեր բոլորիս տունն են քանդում։ Այս մարդիկ որոշում կայացրել են, հիմա ձեր հերթն է, կամ կորոշենք, կկանգնենք այս մարդկանց կողքին, այսինքն դուք ինքներդ ձեր կողքին, ոչ թե այս մարդկանց գաղափարաբանություն, այսինքն դուք ձեր կողքին պիտի կանգնեք, մոռացեք, որ դուք պիտի կանգնեք Սամվել Կարապետյանի կողքը, Ռուբեն Վարդանյանի կողքը, չգիտեմ, Բակո Սահակյանի կողքը, ձեր կողքը պիտի կանգնեք, որ կարողանանք ազատագրել իրենց համար նաև։ Այսօրվա իշխանության նստած մարդկանց, որտեղ ձեզ էլ չեն ներելու թուրքերը։ Գնացեք, տեսեք, պատմություն կարդացեք, տեսեք, ինչ են արել թուրքերը։ Պատգամավորներին ինչպես ոչնչացրին, քարով ջարդեցին։ Էնպես որ աղմուկով չտարվել, աղմուկ են մեծ, աղմուկ են բարձրացնում, ձերբակալություններ կլինեն, իրենք գնում են իրենց գեր հիմնական նպատակին, ավիրել հայ առաքելական եկեղեցի, այդ ամբողջը փլուզվելու է։ Դա պարզապես ցուցք է, բայց ասեմ շատ դաժան ճանապարհով անժելա մեր ազգային ընտրանի հստակ։ Մենք ուրիշ ընտրություն չունենք, մենք այս ճանապարհը, այո, Աստծո կամքով հետևում ենք պատմության դասերին եւ ամենակարևորը Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, որտեղ նշված է, որ չի կարելի խախտել Հայաստանի Հանրապետության սահմանները եւ սահմանադրությունը։ Եվ եթե այս մարդիկ տենց որոշում կայացրեն, դուք այլևս իրենց ոչ մի բանով չեք կարող վախեցնել։ Հիմա մնում է, որ մենք ամեն հայ որոշի, որ իրեն չեն կարող վախեցնել, ոչինչ տեղի չունեցավ։ Եվ մի հայտնի բան կա, դու ճիշտ գնա, մնացածը թող Աստծուն։ Եթե դու ճիշտ ես գնում, իսկ մեր գործը արդար է, մեր գործերը հարություն են առնում, ինչպես Աստծո որդին։ Այս մարդկանց գործը առնված այս փուլում իրենց հայտարարություններով, կոչերով, քայլով ցույց տվեցին հանրապետության եւ Արցախի ու Սփյուռքի միասնությունն է Հայաստանը լինել թե չլինելու, հայ ժողովրդի լինել թե չլինելու հարցն է, չկա ուրիշ հարց։ Շնորհակալություն։ Առաջն Աստված։